Բարև ձեզ։ Ուրեմն այս ծրագրում մենք ստեղծում ենք մի հատ փոփոխական, կարդում ենք ինչ-որ արժեք command line-ից կամ terminal-ից իր մեջ եւ ստուգում ենք, եթե այդ փոփոխականը 1 է, անում ենք այս գործողությունը, երկրորդը 2 է, անում ենք այս գործողությունը, 3 է, այս գործողությունը, մնացած բոլոր դեպքերում այս գործողությունը։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք ունենք ինչ-որ փոփոխական եւ տարբերակներ, տարբեր թվերի, հա, ամբողջական թվերի։ 1, 2, 3 այս օրինակում, բայց ցանկացած ամբողջական թվեր կարող ենք դից ստուգենք եւ նայած ինքը որ մի թիվն է, մենք անում ենք իր համապատասխան լոգիկան, չէ՞։ STP կոդ, STP լոգիկա, մենք կարող ենք արտահայտենք մի հատ ուրիշ ստրուկտուրայով, որը կոչվում է switch։ Ինքը ունի այս տեսքը, control, S լոգիկան, որ դուք ստեղ տեսնում եք, նույնն է ինչպես որ սա։ Ու բացատրեմ ինքը ոնց է աշխատում։ Ուրեմն ինքը ընդունում է ինչ-որ փոփոխական, օրինակ, եւ ստուգում է ինքը այս ամբողջական թիվն է, տարբերակներ է ստուգում, հա, այս ամբողջական թիվն է, եթե այո, անում է այս գործողությունը, եթե այս ամբողջական թիվն է, անում է այս գործողությունը, սա, այս գործողությունը, մնացած բոլոր դեպքերում անում է սա։ Հիմա ինչով է սա տարբերվում if else-ից, բացի նրանից, որ ինքը մի քիչ ավելի ուրիշ ձևով է գրվում։ Ասեմ, ուրեմն if else-ը բացատրեմ ոնց է աշխատում։ Պատկերացեք, մենք x-ի տեղը փոխանցեցինք 4, օքեյ։ Ինքը սա կստուգի, կտեսնի, որ կեղծ է, հետո կգա սա կստուգի, կտեսնի, որ կեղծ է, կգա սա կստուգի, կտեսնի, որ կեղծ է, նոր կաշխատացնի այս բլոկը, չէ՞։ Այսինքն, եթե մենք փոխանցում ենք մի արժեք, որը այդ if else-ների ամենավերջումը, ինքը այդ բոլոր if else-երով sense բոլոր պայմանները կստուգի, ստուգի, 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 նոր կհասնի այն տեղը, որտեղ որ ինքը պետք է աշխատացնի կոդը ու նոր կաշխատացնի, չէ՞։ Այսինքն, իրան տևում է 1, 2, 3 քայլ, միջև նոր հասնում է 4-րդ տեղը, որպեսզի աշխատացնի կոդը, երբ որ x-ը 4 է, չէ՞։ Բացարձակ մի տարբերակ սա ոնց է աշխատում։ Երբ որ մենք փոխանցում ենք ինչ-որ արժեք x-ի մեջ, ինքը միանգամից թռնում է այդ տեղը։ Ինքը չի ստուգում քայլ առ քայլ ամեն վարիանտը, այլ միանգամից ֆուփ թռնում է այդ տեղը ու աշխատացնում է։ Հետևաբար ինքը աշխատացնում է այս կոդը ավելի արագ։ Այսինքն, եթե օրինակ մենք փոխանցենք x որպես 4, ինքը միանգամից կթռներ ստեղ ու միանգամից էլ կաշխատացներ։ Էլ չէ ստուգի s1, հետո s1, հետո s1, հասկանում եք, չէ՞, ինքը տակից միանգամից աշխատում է։ Հետո ինքը աշխատում է ավելի արագ։ Այսինքն, եկեք մի հատ if else-երը հանենք, այսինքն սա նույնն է ինչպես որ սա, ուղղակի սա կաշխատի ավելի արագ, քան սա։ Հանում ենք սա։ Եվ եկեք սա ուրեմն աշխատացնենք, նենց որ եկեք compile անենք եւ աշխատացնենք։ Եվ փոխանցենք, օրինակ 2, ասենք 212։ Ինչու՞, որտեվ ուրեմն ստեղ x-ը ընդունեց 2, եկանք ստեղ եւ միանգամից ինքը ֆուփ թռավ ստեղ եւ աշխատացեց իր համապատասխան կոդը։ Կարևոր է նշել, որ սա անպայման չի մի տողանոց լինի, ստեղ ինչքան ուզում եք կարող եք գրեք, հա, ինչքան ինչ ուզում եք գրեք, այտեղ լուպեր կարող եք գրեք, if-եր գրեք, ցանկացած լոգիկա կարող է ստեղ գրի։ Կարևորը նաեւ, որ այդ լոգիկան կաշխատի այն դեպքում, երբ x-ը լինի 2 ամբողջական թիվ։ Կարող հասկանալ, որ սա աշխատում է ամբողջական թվերով։ Ապագայում, երբ որ մենք ուրիշ տիպեր տեսնենք, կտեսնենք, որ իրանցով կարող է չաշխատի։ Օրինակ տեքստով, եթե փորձենք, տեքստով չի աշխատի։ Լավ։ Okay, is նկատել եք այս breaker-ը։ Այս breaker-ը կարևոր են։ Սա նշանակում է, որ երբ որ ուրեմն ինքը թռնում է, ասենք թե x-ը 2 է, չէ՞, ինքը ֆուփ կթռնի ստեղ ու կաշխատացնի սա, հետո կտեսնի break, break նշանակումը դուրս արի։ Իսկ ինչ կլինի, եթե break-ը չգրենք կամ մոռանանք գրել, օրինակ։ Դե եկեք տեսնենք, ուրեմն clear աշխատացնենք։ Եկեք գրենք 2, տեսնենք ինչ կստանանք։ Տեսեք, ինչ եղավ։ Այսինքն ինչ եղավ, x-ը ընդունեց 2 եւ ֆուփ թռավ ստեղ, չէ՞, աշխատացրեց սա, հետո the break չկա, ինչ արեց, շարնակեց եւ աշխատացրեց սա, հետեւաբար տեսանք 2 2 2 terminal-ում, հետո նոր եկավ ստեղ, break տեսավ, ֆուփ նոր դուրս եկավ։ Դա տարինակա, ու հիմնականում դա այն չի, ինչ որ դուք կուզենայիք, նենց որ շատ զգուշ եղեք եւ հանկարծ break չմոռանաք, դնեք ամեն այս վարիանտի տակ,
Okay. Այսինքն, ստացվում է, որ switch-ը ընդունում է ինչ-որ փոփոխական, եւ կամ ինչ-որ արժեք, կարեւոր չի, այդ արժեքը կարող է լինի հենց ինքը արժեք, կամ կարող է լինի ինչ հիմնականում փոփոխականի մեջ, եւ փոփոխականը փոխանցեն, կապ չունի։ Ինչ-որ արժեք եւ դա համեմատում է այս ամբողջական թվերի հետ։ Եվ այն ամբողջական թիվը, որը բռնում է, ինքը իր համապատասխան կոդը աշխատացնում է։ Եվ էլի անպայման այս կոդի տակը գրեք break, որպեսզի ինքը դից չշարնակի աշխատացնել մնացածը։ Իսկ default-ը աշխատացնի այն ժամանակ, երբ ոչ մի ուրիշ վարիант չբռնի, այսինքն մի րոպե clear։ Եթե մենք սա աշխատացնենք եւ փոխանցենք ոչ թե ոչ 1, ոչ 2, ոչ 3, օրինակ, չգիտեմ, 9։ Այդ ժամանակ ստանում ենք 3-3-3, որտեղ ինքը, քանի որ x-ը 9 է, ինքը ոչ մի վարիանտ չունի, ինքը միանգամից շուպ թռնում է ստեղ եւ աշխատացնում է սա։ Հետեւաբար մենք ստանում ենք 3-3-3։ Այդքան բան։ Ուրեմն մենք ունենք switch հասկացողություն, switch statement, որը հնարավորություն է մեզ տալիս համեմատել ինչ որ արժեք տարբեր ամբողջական թվերի հետ եւ n թիվը, որին ինքը բռնում է, որին ինքը հավասար է, իր համապատասխան կոդը աշխատում է։ Եվ անպայման այդ վարիանտը, երբ որ դուք գրում եք, տակից գրեք break, որպեսզի ինքը ավարտի եւ դուրս գա switch-ից ու շարունակի ծեր ծրագիրը աշխատել։ Այդքան բան։ Հույսով եմ այսքանը պարզ էր։ Մենք շուտով կհանդիպենք։ Առաջ